հասկանում եք, սրանք իշխանությունը շարունակում են պահել այլևս կոտրտված ոտքերով ստի վրա։ Նիկոլ Փաշինյանը իր իշխանությունը շարունակում է պահել հաշմանդամ կոտրտված ոտքերով ստի վրա։ Ազգային ժողովում նրա խմբակցությունը ներկայացնող մի կնիկ, ինձ բացարձակապես անծանոթ դեմքով, հայտարարում էր, որ որպեսզի մենք եռագույնը ունենայինք, բանակը չպիտի թալանեիք։ Հասկանալի է, չէ՞, որ սա խայտառակ սուտ է։ Հիմա ես ցիտում եմ 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանի պաշտպանության նախարարության հայտարարությունը. ադրբեջանական զինված ուժերը ոչնչացրել են Հայաստանի 4.8 միլիարդ դոլարի զինտեխնիկա, իսկ դրանից հետո մի միլիարդից ավել զինտեխնիկա էլ ցուցադրվեց դեկտեմբերի 7-ի Ադրբեջանի այսպես կոչված հաղթանակի պարադում։ Հասկանում եք, բայց սրանք շարունակում են իրանց սուտը, շարունակում են ստով կերակրել հասարակության գրեթե զրոյացող այն հատվածին, որը շարունակում է այս իշխանության ողնաշարը հանդես գալ։ Սա ամենազարհուրելին է։ Նիկոլ, քո ստերի ոտքերը այլևս ջախջախված են, ինչքան էլ ուզում ես կաստիլներ դիր քո ստերի տակ, ինչքան էլ ուզում ես տար ամենավերջին հոտ կուտյուր պլաստիկ վիրահատության քո ստերի ոտքերը, միևնույն է, նույն գետը երկու անգամ դու մտնել չես կարող։